Լոռու արվեստագետներ հեղինակային ֆիլմաշարը 10 տարեկան է։ Տարիների ընթացքում նկարահանված 30-ից ավելի ֆիլմեր, դրանց միջազգային, հանրապետական եւ մարզային դրատվամիջոցներում լուսաբանման, ինչպես նաեւ կարևորության անցած ճանապարհի մասին ենք խոսելու մեր հյուրերի հետ, իսկ մենք ունենք լուրջ հյուրեր։ Այո, իհարկե, սիրով ներկայացնեմ Հայաստանի ազգային հերոս ՀԽՍՀՄ ժողովրդական արտիստ պետական մրցանակների դափնեկիր արվեստագետ հանդեսի խմբագրական խորհրդի անդամ Հովանես Չեքիջյան, բարև ձեզ։ Վանաձորի պատվավոր քաղաքացի մանկավարժական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, մի շարք ակադեմիաների անդամ արվեստագետ հանդեսի խմբագրական խորհրդի անդամ Վանդոս Ղարագյուզյան, բարև ձեզ։ Լոռու արվեստագետի ֆիլմարշարի հիմնադիր, հեղինակ եւ ռեժիսոր, Հայաստանի թատերական գործիչների միության ոսկե մեդալակիր պատվավոր պրոֆեսոր Իվան Անտոնյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, շնորհակալ հրավերի համար։ Պայստրո, մեզ պատիվ է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Այո։ Ո՞նց եք։ Իմը շատ լավ դպավորությունը թողը։ Հատկապես նրա համար, որ այդ ռաբիս կուրսացալ այդ բանից։ Հա դուք մեր ցավոտ տեղերին եք գտնվում, հա։ Հերոյ է։ Իվան Անտոնյանը հերթական գործնալությունը ինձ ուրախացրեց այն բանով, որ դա մեր կլասիկ արվեստին վերաբերվում է, ոչ թե հասարակ։ Մենք ունեցել ենք Կոմիտաս, դա մենք ինչով ենք ուրախանում, նարեկացի ունեցել ենք, ինչով ենք մեր հարսանիներին, բնակ բացակայում են, չնայած դա մենակ մեզ վերաբերյալ, մենակ հայերին վերաբերյալ, աշխարհն է դրանց, բայց այնպես մենք ուրախ ենք, եթե Իվան Անտոնյանի նման մարդի շատ ունեն, որ հասկանա մեր իսկական ուղին որն է։ Այո։ Այսը։ Հետաքրքիր է, մայստրո, եկեք հասկանանք, հա, ինչ պիտի անենք, լավ, կան անհատներ, որոնք փորձում են, անում են, շատ կարևոր գործ են անում, բայց ինչ անենք մենք, երիտասարդներս, որ այդ ռաբիս կոչեցյալը ոնց որ լավ նշեցիք, իրականում գոնե թե այդ տեսակ անուններ, որ մենք ենք ունեցել, ես մա չգիտեմ աշխարհում ով ինչ է անում, բայց մենք չունենանք կամ բացառենք մեր իրականության մեջ։ Այնպես պիտի անենք, որ Իվան Անտոնյանը շատ ստորագործի, եւ նա նմանները, որ քիչ են ցավոցել, դե։ Որ փրկվենք այդ աղետից, որ դա աղետ է։ Խճակարես ընդունում եմ, որ տարբեր բաներ կան, տարբեր գույներ կան, տարբեր ճաշակի մարդիկ կան, բայց այնպես ցավոք սրտի այդ խճակարի գույները շատը, մեզ մասը, հետո ավելի ցավոք սրտի։ Այո, ավաղ։ Անճաշակ մարդիկ շատ են, ցավոք սրտի մեր իրականության։ Մի քիչ էլ անգրագետ, որովհետև ինչպես ասացիք, տեսեք, ասում եք մենք Կոմիտաս ենք ունեցել, նարեկացի, ինչու ենք մենք մեր իրականության մեջ կարում ունենալ այդ ռաբիզը։ Ես երեկ արդեն մեկի հետ վիճում էի, որովհետև շատ լուրջ մուղամ էր մկկում մեքենայի մեջ, ինձ անդադար ասում են, դե ինչ գործ ունես, ախեր ամեն մեկին չի կարելի ասել, բայց ես չեմ դիմանում։ Ես իջեցրեցի ապակին, ասեց, ինչ ես ողբում, ինչ ա եղել, ոնց որ թե լավ էլ հանգիստ գնում ես մեքենայով։ Իհարկե պատասխան չեմ ստանում, բայց մտածում եմ, որ լավ, գոնե կարող է մի քիչ սթափեցնել, կամ գոնե ինքը մենակ ինքը լսի, էլի մեկ էլ շրջապատի բոլոր մարդիկ առաջ ունենան լսելու։ Եկեք անդրադառնանք այս 10 տարվա, չնայած մենք էլի առիթ ունեցել ենք իհարկե խոսելու այս երկար ու ձիգ տարիների մասին, բայց դե 10 տարի քիչ չէ։ Ավալուն գործ է կարել, այն որ ասում է լուրջ անուններ է կարետ ունեցել, տեսնելու, ճանաչելու, խմբագրելու կոպիտ ասացան նրանց անցած ճանապարհը։ Մի քիչ դրա այդ պատմության մասին խոսենք։ Ուրեմն նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար, արդեն երկրորդ անգամ է Կենտրոն հեռուստա ընկերությունում ենք, Կենտրոնի առավոտը հաղորդաշարում հյուրընկալվում, շատ շնորհակալ ենք, որ հատկապես դուք նաեւ մարզերին եք անդրադառնում, մարզերում ստեղծագործող մարդկանց, որովհետև շատ ժամանակ նրանք, այսպես ասած, վերային վիճակում են լինում, բայց ինչպես որ մայստրոն ասաց եւ մեր ազգի մեծությունը Հովանես Չեքիջյանը, մեր ազգային հերոսը ասաց, Կոմիտասն էլ էր ասում, որ եթե ուզում եք իսկական արվեստ տեսնել, գնացեք ժողովրդի մեջ։ Եվ հենց այդտեղից է ծնվում այս 10 տարիների ընթացքում ֆիլմաշարի մասին կխոսեմ, նախ եւ առաջ մենք նկարահանել ենք շուրջ 40 ֆիլմ։ Ֆիլմերը նախ եւ առաջ ցուցադրվել են
լորիում, լորիի տարածաշրջանում մեր մարզի հեռուստանկերությամբ, Ֆորտունա հեռուստանկերությամբ, այնուհետև այնտեղ մեր կինո էկրաններից է ցուցադրվել, դրանից հետո արդեն մենք մեր խորհուրդը, գիտխորհրդի նախագահը, մեր Վանդոս Ղարագյուզյանը, Գերագույն խորհրդի պատգամավոր, Վանաձորի պատվավոր քաղաքացի, մի շարք ակադեմիաների ակադեմիկոս Վանդոս Ղարագյուզյանը ուղղորդեց, որ պետք է անպայման ֆիլմերը դուրս գան լոռու մակարդակից։ Մենք ֆիլմերը բերեցինք Երևան Նարեկացի արվեստի միությունում ցուցադրվեց, այնուհետև Նոր Նորքի Համոսահյան գրադարանում է եղել և ոչ միայն, նաև դպրոցները միացան այս ծրագրին։ Սկզբնական շրջանում Արմավիրում Արտաշարի դպրոց կա, Արմավիրի տարածաշրջանում ցուցադրվեց, այնուհետև Կոտայքի մարզում Կարինե Գևորգյանի մեր լոռեցու դպրոցի տնօրենի կողմից էլի ցուցադրվեց դպրոցում, հետո կրթամշակութային գաղափար որպես լույս աշխար եկավ այս նախաձեռնությունը, լոռու արվեստագետներ ֆիլմաշարը, Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր պարոն Սահակյանի և պարոն Ղարագյուզյանի ղեկավարությամբ նիստի արդյունքում արվեստագետների հետ որոշվեց, որ ֆիլմերը նաև պետք է որպես կրթամշակութային ձեռնարկ գաղափար ցուցադրվի համալսարանում, նաև Պոլիտեխնիկում է ցուցադրվել Վանաձորում, և ոչ միայն, արդեն սկսեց իր ճանապարհը, լրատվամիջոցները, գրեթե բոլոր լրատվամիջոցներն են այս 10 տարիների ընթացքում ցուցադրել, ասել, խոսել այս գաղափարի մասին, ասեմ, որ ֆիլմերի առաջինը եղել է Հանրապետության ժողովրդական արտիստ, պատվավոր Տավուշեցի, Մոսես Խորենացի մեդալակեր, Ռոզա Մխիթարյանին նվիրված ֆիլմ ունենք, ունենք Հանրապետության ժողովրդական արտիստ, մեր պատվարժան լոռեցի, դոկտոր պրոֆեսոր Թովմաս Պողոսյանի մասին, ունենք նախագահի մրցանակի դափնեկիր, անվանի բանաստեղծ Վահագն Մուղնեցյանի և էլի անվանի բանաստեղծ Սրաչյա Սարուխանի, Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, հրաշալի բանաստեղծ, ուղղակի ֆանտաստիկ բանաստեղծ, հրաշալի, բա որ ճամփին լինեմ ու մութն ընկնի հանկարծ, օտար լինի ճամփեն ու ամայի, անքարավան լինեմ ու արևը սանգած, ու մեղմ խողանջի տեղ սիրտս մայի, ու չթվա նույնիսկ, թե ինձ մարդ կկանչե, հայրենիք ես անկախ ու ինքն իշխան, ու քաղցի հետ մեկտեղ ոգուսովը տանջե, ու պահանջե, սատկիր հեք Սարուխա, ու անապատ կյանքիս, ու ազներում անգամ, անմրահոն լինեմ, անռեալտո, ինչ երեսով պիտի անդիններից ցանկամ, ինձ ձայնակից լինի անմարշ ավոն, տեր իմ տանը թող ինձ, որ սրտով իմ գառնուկը մատաղացու լինեմ, ոչ թե եսիր, որ գծիկի տեղու մեջ միացին գառնու հայոց ոգին հառնե խաչատեսիլ, տեր անունը չուրթիս զարտնե մահակնից, հավիտյանս փառք դամ քեզ իմ տնից, ու հրաշքով ոծեմ, կրկնաղերսն այս, մի քիչ վերապահումներով կարճառոտ ասեցի, ու նաև Վահագն Մուղնեցյանը կասեր, գլուխս որ քարով տամ, ամեն քար փորձել եմ արդեն, երբելի ես աշխարը գամ, հին մեղքս գլխիս կբարդեն, չգիտեմ, ուրիշտեղ չգիտեմ, գլուխս առնեմ, ուր գնամ, լավ է, այստեղ էլ մնամ ու գլուխս հին քարովը տամ։ Եվ ասեմ, որ ֆիլմաշարը արդեն իսկ դուրս է եկել Հանրապետության տարածաշրջանից, ունենք Վլադիմիր Կրոյանի Վարպետի Դուդուկահարի ֆիլմը Իսպանիայում թարգմանաբար ցուցադրվել է, պրոֆեսոր Ռաֆայել Ասլանյան Նտոմսկի հեռուստաընկերության հետ համատեղ է նկարահանվել, հիմնականում նկարահանումները արվել են նրա համար, որ պատմության մեջ արծարծվի, պատմության մեջ ի պահ տանք մեր սերունդներին, մեր ֆիլմերի հերոսներին, այն մարդկանց, ովքեր ժամանակ ու տարածություն են ստեղծել, իմ առաքելությունը, իմ խոնարհումը դրա մեջ է, որի համար ուզում եմ իմ մեծագույն շնորհակալությունը հայտնել, էլ եմ ասում մեր պատվարժան Հովհաննես Չեքիջյանին, մեր պատվարժան Վանդոս Ղարագյուզյանին, պատվարժան մեր Էդվարդ Խլղացյանին, խորհրդի նախագահներ ֆիլմաշարի, և ուզում եմ իմ շնորհակալությունը նաև հայտնել մեր պատվարժան
Գագիկ Աթաբեկյանին, ով այս ամենը ուղղորդեց, որ պետք է լինի նաև արվեստագետ, հանդես իմ խմբագրական ուսուցիչն էլի եմ ասել և բոլոր նրանց, բայց ամենաշատը շնորհակալ եմ Աստծուն, որ երազի միջոցով է այս ամեն ինչ ինձ տվել, ես երբ որ սովորում էի Թատերական ինստիտուտում, այն ժամանակ ինձ Լուսահոգի Մազմանյանն էր, որ ավարտեցի, հետո պետք է ես մագիստրատուրա տայի, ինձ հարց տվեց, որ այդ լոռիում ինչ պետք է անեմ, ես ասի, որ Աստծո ուղղորդություն ունեմ և կապված եմ երկնքի հետ ու ինչ-որ մի բան անելու եմ ու այդ ամեն ինչը խմորվելով իմ մեջ, երազի միջոցով տրվեց ինձ, գնացել եմ Ֆորտունա հեռուստաընկերություն, Կարեն Արշակյանն եմ խնդրել, եթե տրամադրել, շնորհակալ եմ նաև իրեն, ու այս ամեն ինչը կա, ունենք այն ինչ ունենք, մենք անում ենք այն ինչ, որ կարող ենք, թող ավելին անեն, ովքեր ավելին են կարող։ Ամեն մարդ իր գործով է զբաղվում, շնորհակալ ենք, որ դուք կարողանում եք այսքան գեղեցիկ ձևով ներկայացնել մեր լոռեցիներին, մեր արվեստագետներին և ոչ միայն։ Պարոն Ղարագոզյան, ո՞նց եք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ հասկանալ, ես ֆոտոները նայում եմ պարոն Ղարագոզյանին, Կարեն Դեմիրճյանի հետ, Յուրի Վարդանյանի հետ, այդ բոլորին չեմ թվի, որովհետև շատ է։ Համայրազգային հերոսում են։ Այո, ամենակարևորը ես մեր ազգային հերոսի կողքին եմ եւ իր հետ այ կենթանի լեգենդ մեր ազգային հերոսի հետ եմ։ Պարոն Ղարագոզյան, ուզում եմ հասկանալ, մեր տարիների ընթացքում քանի գիրք եք թողարկել եւ սա առաջին գրքերն են մեր լեգենդար մարզի։ Վերջիններն են դրանք։ 40-ից ավել գրքեր։ Դա վերաբերվում է համաշխարհային սպորտի պատմությանը, ծանրամարտին, օլիմպիզմին, ընկերական շրջապատին, մեր պետությանը, լավ մարկանց։ Այսինքն այսօրվա օրը վկա, որ մենք եկել ենք մեր հեռուստաընկերություն, առաջինը շնորհակալություն ձեզ, որ հրավիրել եք մեզ։ Ես մեր անունից, նաև ձեր անունից, նաև հեռուստադիտողներին եմ, շնորհավորում եմ մեր ֆիլմաշարի 11-ի արտիվ Սամի Քրտնաջան ահռելի ծանր աշխատանք է, որ իր ուսերի վրա կրում է մեր երիտասարդ ֆիլմաշարի ղեկավարը, որում է Յուան Անտոնյանը, լցված է ես բոլոր ուղղություններով ներկայացնելու արվեստագետ հանդեսի միջոցով և ֆիլմաշարի միջոցով ի պահ դնել պատմությանը մեր Հայաստանին այն մարդկանց, որոնց մենք լավ ենք ճանաչում և որոնց հետագայում ճանաչելու աշխարհը։ Մենք ժամանակի ընթացքում շատ բաներ ենք կորցրել, որ Իվան Անտոնյաներ չեն գտնվել, որ ի պահ տային մինչև մեզ եկած արվեստագետներին այսօր, մենք շնորհակալություն պիտի հայտնենք այս մեր ջահերին, մեր երիտասարդին, որ նվիրված այս գործին, իր պրպտումները ներկայացնում է, գիտխորհուրդը քննարկում ենք, ով, ինչ, երբ, որտեղ, և սա նաև դաստիարակչական մեծ նշանակություն ունի։ Արվեստը մենք մատուցում ենք մեր ժողովրդին, մատուցելու ենք, մենք կենդանի չենք լինի, բայց մատուցելու են, տեսնելու են այս մարդիկ քրտնաջան աշխատանքներ են կատարել, մեզ մատուցում են այն մարդկանց, որոնք մենք պարտավոր ենք ճանաչել, շատ մարդիկ չեն էլ ճանաչել, այսօր ֆիլմաշարի միջոցով ճանաչում են, զանգեր ենք մենք հարյուրավոր ստանում, շնորհակալություն են հայտնում, որ դուք նվեր եք տալիս պատմությանը։ Եվ ասեմ, մի տանջալից քրտնաջան աշխատանքի արդյունք է սա, հեշտ բան չի սա, որտեղ զերոյից է ստեղծվել, միտքը պրպտունա, ներկայացնում է իր ավակներին, խորհրդով քննարկում ենք, ոնց հաներ, ինչ անենք, ում մասին գրվի, ում մասին նկարահանվի։ Եվ ես կասեի, որ այս դաստիարակչական նշանակությունը հետագայում ծիլեր է տալու, հետագայում Իվանից հետո էլ, մեզնից հետո էլ, Իվան ջան, նայելով վարակի չասա նաև, որ թողնենք պատմությանը, մենք հետ կթողանք, չասենք, եկանք և գնացինք։ Նորից շնորհակալություն ձեզ, որ մենք ձեզով ձեզ հետ ենք, շնորհակալություն Աստծուն, որ ազգային հերոս Հովհաննես Չեքիջյանը մեզ հետ է, ավելի ճիշտ մենք իրեն հետ ենք, և ցանկանանք բոլորի առողջություն, երկարակեցություն, ձեզ ստեղծագործական աշխատանք և մայեստրոին, մեր հարությունիչին, երկար տարիների կյանք։ Աշխարհում չի գտնվի մեկը, որ 95 տարեկան հասակում 120-100 մարդ ղեկավարի։
եւ աչքերով, այնտեղ նաեւ աչքերով, աչքերով նա ղեկավարում։ Ցանկանանք առողջություն, ոնց որ խոսք ես տվել։ Ինձ էլ ընտրել է 100-ամյակի թամադա։ Վերջ։ Ոստան խելոք մարդը գիտի ինչ է ասում։ Ապրեք, ապրեք։ Ես Հրանտ Մաթևոսյանին եմ տեսնում էլի Փարոն Ղարագյոզյանի հետ, չգիտեմ ես դե ֆոտոները կերևա թե չէ, բայց նաև հիմա ասես թերթում եմ ու տեսնում եմ ինչ պաշտոններ եք ունեցել, այսինքն ինչ պատասխանատու գործեր եք ստանձնել ու այնքան շատ, ես չգիտեմ էլ այսքան ոչ է կարողացել ձեր, այո, այդ տեսա արդեն էստեղ։ Նաև գերագույն խորհրդի պատգամավոր ու նաև Մորթու Մուշտակի ֆաբրիկայի ղեկավարն է եղել, որ տարել է մշակույթը, նաև այդ հանդիպումները կազմակերպել Պարոն Ղարագյոզյանը նաև այդտեղ։ Այո։ Պարոն Ղարագյոզյան, շատ լավ նշեցիք իրականում, որովհետև այն իդեմս ձեզ, իդեմս մայստրոյի, հա, եթե չլինեն են երիտասարդները, ովքեր գնահատում են, տեսնում են, մեծարում են, որովհետև մենք հիմա ինչքան էլ ասենք, որ պատիվ է ձեզ տեսնել մեր տաղավարում, այդ ամենամեղ խոսքերն է, որ կարելի ասել, որովհետև ներսում իսկապես չափազանց մեծ պատիվ է, որ մենք առիթ ունենք հարցազրույց վերցնելու ձեր նման անուններից։ Եվ ինչպես նշեցիք, պարոն Անտոնյանը, որ այսպես ասած վավերագրում է, հա, ձեր ասելուց նշեք, ձերքը դեպի իրեն տարեք։ Այո, դե։ Դուք բոլորդ, որովհետև մի երիտասարդ ծերունդ էլ վաղը այս գրքերը կարդալու է, հետո իմանալու է, որ եղել է մեկը, ով որ փորձել է անտարբեր չլինել, այդ անունները գնահատել, իրենց ամբողջ պատմությունը ներկայացնել եւ այլն եւ այլն։ Եվ եթե չի լինում դա, պարզապես այսպես պատմելով ու փոխանցելով ինքը չի կարող կյանք ունենալ։ Բայց ու այսօր Հայաստանում այս դժվարին պայմաններում, երբ գտնվում են մարդիկ, ովքեր կարողանում են անել այդ գործը եւ իրենք ունեն այնքան միտք ու դասյարակություն գնահատելու այդ մեծանուն մարդկանց, այդ իսկապես նշանակում է ապահով ձեռքերում է։ Այո։ Որովհետեւ իդեմս այս անունների, իդեմս մեր մայստրոյի ձեզ, երիտասարդները գալով տեսնելու են, որ Հայաստանը ունեցել է այս տեսակ անուն եւ պիտի գնալ դեպի այդ անունը, եթե մենք չունենք այդ տեսակ անուններ, վաղը ինչ օրինակ պիտի ունենանք, հա, այդ օրինակներն են ի վերջո, որ մեզ տիպում են առաջ գնալ, դառնալ այդպիսին, ընտրել այդ տեսակ մասնագիտություն, ունենալ այդ հեղինակությունն ու պատիվը, առանց դրա չի լինում, որովհետև մենք մեր ներսում միշտ ունենք այդ կուրքեր, բառը գուցե սխալ է այստեղ ասել, բայց ինչու՞ չէ, նաև այդ կուրքը, հա, այն անունը, որը մեզ տիպում է դառնալ իր նման ամենատարբեր ոլորտում։ Վերջի վերջո մենք այդ անունների հետևից չգնացինք, դրա համար ինչ որ մի պահից այսօրի այսօրն ընկանք, դրա համար պետք է մենք այդ ամսագրի վերջին համարներն են վերել, այն մեկ երես էլի նվիրել ենք ձեզ, ասեմ որ կնքահայրը որպես այս ձեռնարկի կրկին մեր մայստրոն է, մեր թանկագին Հովհաննես Չեքիջյանը, իրեն նվիրված համարը դուք տեսել եք, գիտեք, այս վերջին համարներից են վերել ակադեմիկոս Լեմս Ներսիսյանի համարն է, իրեն նվիրված ձեզ նվեր, եւ մեր լորիում ապրող կրկին մեր կրթության ու դպրության նվիրյալ լավագույն բանասեր, գրականագետ Աշոտ Անտինյանի մասին է, կրթության ու գիտության նախարարության ոսկե մեդալակիր, այ այդպիսի մարդիկ են, որ ապրում են, ստեղծագործում են եւ չեն ճանաչում շատերը, հետո կճանաչեն ու նաեւ օրինակ կվերցնեն, օգտվելով առիթից նաեւ իմ ստեղծագործական, մեր ստեղծագործական կազմի տղեկին շնորհակալություն հայտնեմ մեր անվանի օպերատոր Ժորավ Արթանյանին, Էդգար Օհանյանին, Հարութին Պովասապյանին, մեր Վարշան Գևորքյանին, Գարիկ Հովանեսյանին, բոլորին, բոլորին, ովքեր իմ կողքին են եղել, թողինցներ են, եթե որևէ մեկի անունը չեմ ասում, կրկին անգամ, ինչպես մեր մյուս մեծերից Հայկ Օհանյանն էր ասում, բարարանի ամենագեղեցիկ բառն եմ ասում ձեզ, շնորհակալ ենք մեր պատվավոր քաղաքացու, էլի խոսքն եմ ասում, եւ կրկին շնորհակալություն եմ ուզում հայտնել, իմ խոնարհաբար շնորհակալությունը մեր ազգի այս պիսի մեծություններին, ովքեր ինձ թևու թիկունք են տալիս, ովքեր ինձ խորհուրդ են տալիս, եւ նրանց յուրաքանչյուր խորհուրդը մեզ համար դաս է, նաեւ շնորհակալություն նրանց, ովքեր անդրադառնում են եւ հեռուստատեսության միջոցով, եւ Լոռու Մարստերթի առաջին հենց դիտարկումները եղել են այդտեղ, Մամվել Միկոյանին շնորհակալություն, կրկին Գագիկ Աթաբեկյանին, որը սկզբից նաև Մաշտոց հանդեսում տպագրվեց, բոլորին շնորհակալ եմ, նաև նրանց, ովքեր պատվոգրերով, մեդալներով են անդրադառնում, դա այդ մի միջոց է, դա ճիշտն ասեմ, դա
խրախուսող խթանող միջոց է, բայց ես այդ ձևի բաների չեմ էլ նայում, ճիշտ ասած, այն մարզպետերին, քաղաքապետերին, ովքեր ուղարկում են շնորհակալագրերը կամ շնորհակալական խոսքերը, բոլորին շնորհակալ եմ, գոնե չեն չարախոսում, գոնե լավ բան են ասում։ Դե տեսեք, արդեն լավ է, պրոգրես կա, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, մայստրո 100 ամյակին ով այդ Համադա, ով չէ, չգիտեմ, բայց մենք պիտի ներկա լինենք։ Այո։ Դա ընդունված է։ Պանդոս Մայաց։ Ասում ենք Իվանի փոճից պիտի բռնենք, ոնց ասացածա։ Շնորհակալ ենք ձեզ, Աստված ձեզ երկար տարիներ։ Ձեզ շնորհակալ ենք, գիտենք, որ ձեր կուրսի ղեկավարն էլ մեր Լորեցի այլ եղել, չէ՞։ Վահե Սուրենի, չէ՞, իշենք նաև իրեն։ Նա էլ մի արժե համակարգ ստեղծեց։ Շնորհակալ ենք բոլորից, շնորհակալ եմ նաև իմ ուսուցիչներին, էլի մեր ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանին, նրանց, ովքեր իմ կողքին են եղել։ Մենք շնորհակալ ենք, որ մեր եթերում էիք ու մեր հյուրն էիք, մեծ պատիվ էր։